հայոց թակավոր Աշոտ II Բագրատունի, գահակալել է 914-ից 928 թվականներին։ Եղբոր Սմբատի հետ Աշոտ II-ը արաբներից ազատագրել է Բագրևանդը, Շիրակը, Գուգարքը, Աղստևի հովիտը եւ ըստ Հովանես Դրասխանակերտցու գրավել է Տբխիսը, այժմյան Թբիլիսին, ու ջախջախել արաբական կայազորը։ Բանակցել է հայազգի կայսր Կոստանդին 7-րդ Ծիրանացինի հետ եւ ստացել օգնական զորք։ Այնուհետեւ 8 տարի պայքարել է ինչպես արտաքին, այնպես էլ ներքին ճշնամիների դեմ։ 921 թվականին Սևանի ճակատամարտում Աշոտ II-ը իր փոքրաթիվ ուժերով պարտության է մատնել Բեշիրի գլխավորած արաբական զորքերին։ Այնուհետև 922 թվականին Բաղդադի խալիֆը Աշոտ Երկաթին ոչ միայն թագ է ուղարկում, այլև շնորհում է հայոց եւ վրաց շահնշահ թագավորների թագավոր Պատվատիտխոսը։ Արքան իր երկաթ մականունը ստացել է հանուն հայրենիքի ազատագրության մղած պատերազմներում ցուցաբերած քաջության եւ տոկունության համար։ Աշոտ Երկաթի կյանքին ու գործունեությանն են անդրադարձել Մուրացանը Գևորգ Մարզպետունի եւ Բագրատ Այվազյանը Աշոտ Երկաթ պատմավեպերում։